Հուլիսի 27-ին Հայաստանի 3 քաղաքում տեղի կունենա Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների ձեռագործ աշխատանքների ցուցահանդես վաճառք։ Ծրագիրը քարտեզագրվում է մայրաքաղաքով, Վանաձորով և Գյումրիով, որտեղ էլ հենց լոֆտ կենտրոնները կան, և արդեն իսկ այս երկու ամիսների ընթացքում մենք գրանցել ենք դրական դինամիկա և արդյունավետության, իհարկե լավ ցուցանիշներ, և իհարկե նաև դրական այսպես արձագանքներ մեր շահառուների կողմից, մեր արցախցի հայրենակիցների կողմից։ Լոֆտ կրթության, մշակույթի և երիտասարդության զարգացման համահայկական հասարակական կազմակերպությունը Հայաստանի կառավարության հետ գործակցությամբ արդեն 2 ամիս իրականացնում է աջակցություն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բնակչության սոցիալականացմանը ծրագիրը։ Նպատակը արցախցի մեր հայրենակիցների իրազեկվածության բարձրացումն է, ոչ ֆորմալ կրթության միջոցով զբաղվածության ապահովումը։ Շատ եմ ուզում կարևորել այն հանգամանքը, որ պետական մարմինները, ներկայացուցիչները, թիմերը, անձամբ մարզպետները, քաղաքապետները, մասնավոր կառույցները, անհատները, պրոֆեսիոնալները բոլորը դրական և այսպես շատ աջակցող ձևով են միանում ծրագրին և անգամ աշխատանքային ժամ հաշվի չառնելով ծրագրի կողքին են, ինչի համար մեր ամբողջ թիմը շնորհակալ է, որ ունի այս աջակցությունը։ Մենք ու մունք անվան ֆեյսբուքյան խմբում 2 ամսում արդեն 3600-ից ավելի շահառու է գրանցվել, որոնք պատրաստվում են սեփական ձեռագործ աշխատանքները ներկայացնել ցուցահանդես վաճառքին։ Ներկայացված են լինելու սնունդից միջև կերպարվեստ, միջև ձեռագործ զարդեր, միջև գործվածք և այլն։ Ես ասեմ, որ նաև շատ ավանդական խոհանոցի նմուշներ են ներկայացված լինելու մեզ մոտ, այնպես որ մեր այցելուները կարող են շատ համեղ գնումներ կատարել այդ օրը։ Տոնավաճառը կնպաստի Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների ինտեգրմանը, նրանց ստեղծած արտադրանքի հանրայնացմանն ու տարածմանը։ Շատ ուրախալի է, որ մեր 3 քաղաքներում մեր ներկայացված տաղավարների քանակը լրանում է, համենայն դեպս Երևանում ամենամեծ ուրեմն քանակը գրանցվեց ուրեմն մեր տաղավարների համար, բայց ես նաև ուզում եմ հորդորեմ Վանաձորում և Գյումրիում ապրող մեր հայրենակիցներին, որպեսզի նրանք անպայման դիմեն, որովհետև դեռ այնտեղ ունենք ազատ տաղավարներ և նրանք կարող են իրենց ձեռքի աշխատանքները ներկայացնել։ Նախագծի կազմակերպիչները քաղաքացիներին հորդորում են անպայման մասնակցել միջոցառմանը, հետաքրքիր ժամանակ անցկացնելու և աջակցելու արցախցիների սոցիալականացմանը։ Ասպրամ Սարատիկյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։